հասամ ավել։ Ինչ։ Հասկացա։ Շեֆ Վազգինը հեստոր շենք մտավ։ Լավ շեֆ ջան, ես գնամ։ Դու նենց հարա ես անգամ այդ բիզու հարցրել լուծ ենք, հա։ Բարև ձեզ, պարոն Մոդրի, կարելի է։ Ներս արի Վազգին, ես քեզ սպասում եմ։ Սպասում եք, կարելի է նստել։ Շնորհակալ եմ։ Ասացիք, որ սպասում եք ինձ։ Սպասում եի, քանի որ քեզնից անընդհատ ազդանշաններ էի ստանում, բայց քեզ ինչ-որ բան խանգարում էր, դու չէիր կարողանում գալ։ Այսօր ես շատ քիչ ժամանակ ունեմ, այնպես որ միանգամից խոսիր քեզ հուզող հարցերի մասին, ինչ կարող եմ ես անել քեզ համար։ Ինչ արժե ձեր ծառայությունները, պարոն Մոդրի։ Դա կախված է նրանից, թե դուք ինչ եք ուզում ստանալ ինձնից, ինչ է քեզ պետք։ Փող, առողջություն, երջանկություն, անհոգ ծերություն։ Ես դժբախտ մարդ եմ, պարոն Մուդրի, թվում է ամբողջ կյանքում ունեցել եմ ամեն ինչ, բայց երբեք երջանիկ չեմ եղել։ Ձեռքը դիր գնդի վրա։ Դու գիտես չէ ինչ է նշանակում կարմա։ Հա, բայց ես… Մի ռոպե։ Գնա Վազգին։ Սովորաբար ես նման բաների մասին չեմ խոսում, բայց քեզ շատ վատ ապագայ է սպասվում։ Ինձ ի՞նչ է սպասվում։ Չեմ կարող ասել։ Խորհուրդ եմ տալիս, որ գնաս ու կարգավորես քո գործերը, որովհետև հետագայում դու դա անելու ժամանակ չես ունենա։ Ցտեսություն։ Ուրեմն, ամեն ինչ այդքան վատ է, հա՞։ Վատ է, շատ վատ է, կներես, բայց ես չէի կարող չասել։ Պարոն Մոդրի, միթե հնարավոր չէ ինձ օգնել։ Ցավոք, ոչ։ Դուք հզոր մարդ եք, եթե ցանկանաք, կարող եք ինձ օգնել, շեղելու իմ վրայից ճակատագրի դաշանհարվածը։ Չեմ կարող, եթե ես դա անեմ, ձեր կարման իմ վրա կփոխանցվի և ձեր ամեն մի վատ արարք ինձ կանցնի։ Մի անգամ ես խղճացի իմ այցելուներից մեկին և նրա կարման ինձ վրա վերցրի։ Դրանից հետո ես ստիպված եմ եղել երկու տարի անցկացնել Տյան Շանի լեռներում, դաժան կլիմայական պայմաններում և հրաշքով եմ ողջ մնացել։ Երկրորդ անգամ նման բան չեմ կրկնի, քանի որ կարող է ողջ չմնամ դրանից հետո։ Ինչքան ժամանակ էիս մնացել։ Շատ քիչ։ Ինչքան պետք է վճարել։ Ոչինչ,
Ես վատ բաներ ասելու համար գումար չեմ վերցնում։ Վազգեն։ Այս ամուլետը շատ հզոր ուժ ունի։ Ես այն գնել եմ Եգիպտոսում, մի հնագետից։ Նա համոզված էր, որ այս ամուլետը պատկանել է եգիպտական փարավոններից մեկին։ Այս ամուլետը շատ ուժեղ պաշտպանական ուժ ունի։ Ու նա կարող է քեզ փրկել յուրաքանչյուր ճարիքից ու փոխել քո ճակատագիրը։ Վազգեն, ես կարող եմ սա քեզ տալ, բայց դու չես կարող վճարել նրա համար։ Ես կվճարեմ ինչքան պետք է։ Ես այս ամուլետը Եգիպտոսում գնել եմ 250,000 դոլարով։ 250,000 դոլար? Ես այդքան փող չունեմ։ Ես չեմ ասում, որ դուք ունեք, ուղղակի այս հզոր ամուլետի համար ես այդքան եմ վճարել։ Սա իրոք կփրկի քեզ, և դու այս հզոր ամուլետի հետ միասին կստանաս նաև իմ մի մաս։ Հավատա, սա քեզ տալով ես ինձ սարսափելի մեծ վտանգի առաջ եմ կանգնեցնում, բայց հանուն մարդու փրկության, թեկուզ քեզ նման անպետք մարդու, ես պատրաստ եմ գնալ նման զողության։ Մինչև երեկո դու ժամանակ ունես մտածելու, որից հետո ես հեռանալու եմ Հայաստանից։ Մտածիր։ Չէ, Աշխեն, ցոլակ ես տա մեջ չի մնալու։ Ես չեմ պատրաստվում դրան իմ տա մեջ պահեմ ու դայակություն անեմ։ Ես այդ տարիքից դուրս եմ եկել։ Դուրս ես եկել, չտայր այդ մարդու գլուխը ջարդեր ու հիմա այս փաստի առաջ կանգնացնեիր մեզ։ Ես դրա գլխին չեմ խփել, հասկացար։ Այդ հեքիաթներդ կգնաս ուրիշներին կպատմես։ Ես շատ լավ գիտեմ, որ նա քո ձեռքի գործն է, ու ահոթի, որ երբ ցոլակի հիշողությունը վերականգնվի, նա չի հիշի այդ մասին։ Լսի, Աշխեն, ցոլակը 2 տարեկան մանկապարտեզ երեխա չէ, որ իր մասին հոգ տանենք։ Ո՞րն էլ է տեղը, ձերն էլ է տեղը, դու մնացած ամեն ինչն էլ տերն է։ Թող գնա տուն, լավ քծի բռնի, մտածի, մեկ էլ տեսար հիշողությունը վերականգնվեց։ Ոնց որ ասում է, ժամանակը ամենալավ բժիշկն է։ Ես է դեպքը չի, մոգուչ, ես է դեպքը չի, մարդը ոչինչ չի ուշում, բացարձակապես ոչինչ, ու մենք չենք կարող նրան բախտիկ մաջուկին թողնել, իմ ուշկել չի գնում դայակություն անելու համար, բայց քանի որ դու ես մեղավոր նրա այդ վիճակի համար, դու էլ բարի եղի հոգ տար այդ խեղճ մարդու մասին։ Ինչ էլ խեղճ ես գտել, դու որ ուզում ես իմանաս, այդ ինձ պտի հերոսի մեդալ տանե, որ ցոլակի հիշողությունը կորցրել է։ Կլաուզնիկ շանվորդին աչուզախ մարդկանց վատություն անելով մաներ գալիս։ Գոնե հիմա կմոռնա, թե անցյալում ինչ մունդար կեղտոտ մարդ է եղել։ Երիկա փիլիսոփայս, մենք հիմա պիտի հստակ որոշում կայացնենք, կամ է զանգենք այդ ցոլակի կնոջը, թող գա Հայաստան իր ամուսնու դիրություն անի։ Հա, լավ բան ես ասում, զանգի թող գա։ Հա, ճիշտ ես, լավ բան եմ ասում, բայց այդ կնոջ գալով քո վիճակը ավելի է բարդանալու, որովհետև այդ կինը